վարչապետ Ավուշի մարզային քչական մարզության պետ Արամ Հարությունյան։ Պարոն վարչապետ, ներքին գործերի նախարարության պետարած առաջան Ավուշի մարզային քչական վարչության պետ Գնդապետ Փիրոն։ Պարոն վարչապետ, սահմանապահ զորքերի կողմից պահպանվող պետական սահմանի տեղամասում ընթացիկ օրվա ընթացքում սահմանի խախտում չի արձանագրվել։ Արտարոս դեպքերը պատահել տեղի չի ունեցել։ Սահմանապահ զորքերի հրամանատար Գնդապետ Հունանյան։ Ես էդ քեզ հիշատակ։ Սիրելի գործընկերներ, սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, Գիրանցի սիրելի բնակիչներ, շնորհավորում եմ բոլորիս այս կարևոր օրվա առիթով և ուզում եմ միանգամից անդրադարձ կատարել այդ հարցին, որ թերևս նաև սոցիալական ցանցերում և մամուլում այս օրերին հիմա շատ քննարկվում է, թե ինչքանով է անվտանգ դասի գալ Գիրանց բնակավայրի դպրոցում։ Ես ուզում եմ պատասխանատու կերպով ասել, որ Հայաստանի անկախության պատմության մեջ երբեք Գիրանցում դպրոց գնալը ավելի անվտանգ չի եղել, քան այսօր, և երբեք Գիրանցում ապրելը ավելի անվտանգ չի եղել, քան այսօր, և սա շատ կարևոր արձանագրում է, բայց այս արձանագրմանը ես ուզում եմ ավելացնել նաև հետևյալը, որը թերևս կարող է մի փոքր անսովոր հնչել այս տարիճում և մեր լսարանների համար, որովհետև երբ որ ասում ենք, որ Գիրանցում դպրոց գնալը անվտանգ է, դա ինքնին պիտի նշանակի, որ ադրբեջանական Խերումլի գյուղում դպրոց գնալը նույնքան և նույնպես անվտանգ է։ Մենք այս հարցերում փոխկապակցվածությունները պետք է շատ խոր ընկալենք։ Եվ էլի ասում եմ, որ այն ինչ տեղի է ունեցել Գիրանցում, սահմանազատման գործընթացը, դա մի ահռելի հաջողություն է մեր պետության համար։ Եթե և ընդ որում այս եզրակայությանը գալուն ինձ օգնեց հենց մեր ժողովուրդը, ես ինքնուրույն նման եզրակայության գալու նույնիսկ գուցե թե համարձակություն չունենայի, և երբ որ ես Գիրանցի այդ բուռն իրադարձությունների շրջանում այցելեցի Սյունիքի մարզ, և խոսքի մեջ
Մարդիկ հարցնում էին, ինչ կա, չկա գիրանցում ոսկեպարում, եւ երբ որ ես ցույց տվեցի նրանց, եւ դա տեսախցիկների առաջ է եղել ընդ որում, ցույց տվեցի գիրանցում տեղի ունեցող սահմանի կահավորման աշխատանքները, առաջին ռեակցիան մարդիկ հետեւյալն է. Բա մեր մոտ երբ է այս ամեն ինչը տեղի ունենալու։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Կան մարդիկ, ովքեր գիրանցի պատը նկարում սոցիալական ցանցերին գցում հետեւյալ վերնագրերը, որ սա երրորդ հանրապետության ամենամեծ խայտառակությունն է։ Ես ուզում եմ վստահաբար ասել, որ սա երրորդ հանրապետության ամենամեծ հաջողությունն է։ Ինչու՞։ Որովհետև երբ որ դու չգիտես որտեղ է ավարտվում քո սկսում եւ ավարտվում քո պետությունը, հարց է՝ դու պետություն ունես թե չունես։ Եթե դու չգիտես որտեղ է սկսում եւ ավարտվում քո տունը, հարց է՝ դու տուն ունես թե չունես։ Մենք Հայաստանի անկախ, ինքնիշխան, սուվերեն, ուժեղ, խաղաղ պետության առաջին լրջագույն անկյունաքարը դրել ենք Կիրանցում։ Եվ այդ առումով այն ինչ որ տեղի ա ունեցել Կիրանցում, դժվար է եղել։ Մենք Կիրանցում հանդիպումներ ենք ունեցել, եղել են անգամ որ չենք ունեցել հանդիպումներ, բայց ելի եմ ասում, Կիրանցում այսպիսի դահլիճ չի եղել, որ Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը կամ ինչի՞ միայն բարձրագույն ղեկավարությունը, Կիրանցի ժողովուրդը հավաքվեն, իրենց հետաքրքրող հարցերը քննարկեն եւ լուծեն։ Եվ Կիրանցի դպրոցը իրականում երկար պատմություն ունի, որովհետեւ 2018 թվականին էլ մրցույթ կար, հաղթող կար, դատեր կային, դատական process-ներ, ձգձգումներ, հետո եղավ ճամանազարդաբան հետ կապված պատմությունը, չհասկացվածություններ։ Ինչ պատմած մի պատմություն ինձ ուղղակի ցնցել է, եւ ես ուզում եմ, որ այդ պատմությունը նաեւ իմանան մյուս մեր գործընկերները եւ Հայաստանի այն քաղաքացիները, ովքեր չգիտեն։ Սկզնական շրջանում կար այդպիսի ընդգծում, եւ իմիջիալոց կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարությունն էլ այդ մտահոգությունը արտահայտել, բայց այսքան մոտիկ ո՞նց արնելու, երեխեքը ո՞նց են դասի գնալու եւ այլն։ Ես այս ժամանակ ասի, լավ ժողովուրդ ջան, դրան էլ լուծում կա, եթե հանկարծ չուզենաք, որ երեխաները այստեղ դպրոց գնան, մենք շենքը կհատկացնենք սահմանապահ զորքերին, որպես ուղեկալ իրենք կօգտագործեն, որից հետո լուրջ ձևակերպվեց Կիրանցում, թե այն գլխից է այս դպրոցը կառավարությունը կառուցելա, ոչ թե դպրոցի անվան տակ կառուցել են սահմանապահ զորքերի համար։ Եվ մի դրվակ կար, որը մեզ օգնեց հակառակն ապացուցեց, որովհետև Կիրանցի դպրոցի գույքը վաղուց Կիրանցում պահեստավորած էր, եւ մարզպետը ինձ պատմել է, որ այդ խոսակցությունների պիկին այն մարդկանց, ովքեր համոզմունք էին հայտնում, որ կառավարությունը այս դրվագն ինչով է կարևոր, էլի թե ինչքանով է կառավարությունը հետին մտքերով անում այս ամեն ինչը, եւ տարել եւ ցույց է տվել այդ գույքը, որը ընդհանրապես այդ թեման փակելա։ Բայց ես ուզում եմ մենք հաղթահարված համարենք այդ փուլը, եւ ուզում եմ ասել, որ այս ինչ որ այստեղ տեսնում եք, ես ուզում եմ հավատալ, որ եւ ոչ միայն հավատալ, որ կարծել, որ սա կարևոր, բայց այն ամենալավ կետը չի, որում մենք հասել ենք։ Էլի ուզում եմ ասել, Կիրանցում նորանկախ անկախ Հայաստանի Հանրապետությունում երբեք ավելի անվտանգ չի եղել դպրոցը, եւ երբեք ավելի անվտանգ չի եղել ապրելը։ Բայց էլի եմ ասում, մենք չպետք է այն կանխավարկած լինի, թե Կիրանցը պետք է անվտանգ լինի, Խերեմլին պետք է լինի սպառնալիքի տակ։ Ինչքան այնտեղ անվտանգ, նույնքան այստեղ անվտանգ, ինչքան այստեղ անվտանգ, նույնքան այնտեղ անվտանգ։ Եվ ես ուզում եմ հույս հայտնել, հավատալ, եւ մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, որ process-ների բնականոն զարգացման ընթացքում նաեւ սահմանազատված մեր բնակավայրերի հատվածում մենք հնարավորություն կունենանք նաև սահմանային առևտրի հարթակներ ձևավորել, եւ որเปզի, եւ դա միանշանակ եւ սահմանային կողմում, եւ սահմանային կողմում բարեկեցության նոր մակարդակ կբերի, եւ ես ուզում եմ ընդգծել, որ դա որևէ ձևով չի նսեմացնում մեր նահատակների հիշատակը։ Որտեւ գիտեք ինչ, ժողովուրդ, եկեք, նահատակները այսօրվա համար են նահատակվել, որ այս երեխեքը այսպիսի շենքերում կան դասանեն։ Այս երեխեքը այսպիսի դպրոցներում դասանեն։ Այս երեխեքը անվտանգության այսպիսի պայմաններում կան դասանեն։ Այս դպրոցը ամենակարևոր հուշարձանն է մեր բոլոր նահատակներին, մեր գիրանցի, մեր բոլոր այն եղբայրներին
ովքեր ընկել են։ Իմի չայրոց ասեմ, այնտեղ շրջադարձի վրա մի կետ կա, դպրոցը սենց շրջվում ես ու դպրոցը դիմաց տա դուրս գալիս, շատ կարճ մի հատված, եւ այդ սա ուզում եմ հավատալ, որ Կիրանցի վերածննդի ամենակարևոր սիմվոլն է, բայց նաեւ այս դպրոցը ամենախոսուն եւ ամենակարևոր հուշարձանն է մեր բոլոր ընկած եղբայրներին։ Մեր այս դպրոցը ամենաուժեղ կանչն է Կիրանցից դուրս եկած եւ բնակության այլ վայր ընտրած Հայաստանի Հանրապետությունից դուրս մեր Կիրանցի մեր բոլոր սիրելի հայրենակիցներին կանչը, որ նրանք ի վերջո կարող են վերադառնալ եւ ապրել այս Հայաստանի ամենաճկնարվագեղ հատվածներից մեկում, որտեղ մենք էլի ծրագրեր ունենք, այդ ծրագրերը շարունակվելու են, ես չեմ ուզում շատ երկարացնել այդ հատվածը, որտեղ դա աշխատանքային հարց է, կխոսենք։ Եվ վերջում ուզում եմ ասել փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Կիրանցը եւ կեցել են երեխաները, ովքեր այսօր մուտ գործեցին Կիրանցի նորակառույց միջնակարգ դպրոց։ Շնորհակալ եմ բոլորին։ Հիմա մեր խնդիրը իսկապես ինձ է, որ այս շենքը ապրի, բացի դասախոսից դուրս, երեխեք ուտում մեծերը, կան սպառ են բաց մեջ։ Հետո մենք հաճարպիտի երեխեք հետ մի պայմանում, որ այս ֆուտբոլի դաշտի պատմություն չգիտեմ։ Հիմա արդեն նախագիծը այդ դաշտի շատ լավ դաշտ են, դաշտը մտածեն ֆուտբոլի համար երեխեք։ Երբ որ չի հերիքի, պաշտոնապես խոստանում եմ, Աստված տա հնարավորինս առաջ չհերիքի, ոչ դահլի չհերիքի, ոչ դաշտը հերիքի, կսարքեն ընդեղել, ստեղել, երկրորդն էլ կսարքեն, պետք է լինի երրորդն էլ։ Ապրիլ Ուրիքը շատ ամեկական ուշ ենք անում, սա դարատերով է։ Լստեն է։ Սա քիմիական ուղիք է։ Այդ, լստեն է։ Պան վարչապետ, պիտի օգտագործեն, մենք էլ ուսուցիչներին հատուկ վերապատրաստում ենք։ Հա, մյուս տեղերն է, բայց հասցնենք էլի, որ մեր տեղերում մեկ ամսից է մեր ժամանակներում արդեն սենց բան չկա։ Չգիտեմ, մենք չունենք այնպիսի լրագրողներ,
շատ լավ, շատ լավ պատասխանեց։ Շատ շատ լավ պատասխանեց։ Ժողովուրդ ընկալումը լավ է, չէ՞ իրոք։ Գերազանց։ Մտավախություններ, մտահոգություններ։ Ոչ մեկ համ չի եղել։ Էն ինչ որ ամենի ասեցի, ամեն ինչ ճշմարտություն, ամեն ինչ որ հանգիստ է։ Ջերի հարցը լավ է, որ գոնե սենց հասցրել է, որտեղ սա ամս իրատեսական հնարավորություն է բարի զորդեր սանաչի։ Մեկ էլ ինձ բանի ժամքը օգտագործեմ, հետաքրքիր անցքանաձին անում։ Հստեղ էլ պետա հարցնան, որոշի բան հավերջում, Ես փողոցներ են բացվել։ Ես գիտի, որ ես նախորդ անգամ եկել էի արած, է՞, չէ, հա։ Չի կա համարի այդ հասնում։ Ո՞նց համարի աճարկու տարա։ Ես ամբողջ գյուղի քեսս մեջով միջով գյուղի վերջ։ Իսկ աճարկու տանը ճանապարհ։ Հա, սա աճարկու։ Դրանից հետո գրունտային եք սարքում։ Բայն այն է դա էլի, որ դպրոցի համար ասում ենք, բայց եթե ուրիշ ճանապարհ կա։ Ո՞նց ոսկի մեծ մասը այս ճանապարհով կգնաչապեք։ 700 մետր ասֆալտ արա, երևի 700-ը միջև այն մի դպրոցի տակը շատ է դեպի են գրանցում սարքա։ Ես չգիտեի, որ ներսում ճանապարհ կա աճարկու տեսքով։ Մի գրոպե ու կես ոչ բանալ։ Բայց ի՞նչ, մեկ գրոպե ու կես։ Շատ լավ։ Դե շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։